Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը հատկապես կարևոր է այսօր, հաշվի առնելով Ռուսաստանի պատերազմը Ուկրաինայում, հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը, պատասխանելով Ամերիկայի ձայնի գրավոր հարցմանը։ Նշվում է նաև, որ Երևան-Անկարա երկխոսությունը վճռականորեն աջակցում է Միացյալ Նահանգները։ Ըստ Վաշինգտոնի, հայ-թուրքական երկխոսությունը ներուժ ունի մեծացնելու տարածաշրջանային կայունությունը, զսպելու վնասակար ազդեցությունը և հանգեցնելու ավելի մեծ տնտեսական զարգացման, որը շահավետ է բոլորի համար։ Միացյալ Նահանգները պատրաստակամ է աջակցել այս կարևոր երկխոսության այնպես, ինչպես երկու կողմերը կհամարեն պատշաճ, նշված է ամերիկյան պետքարտուղարության պատասխանում։ Ինչպես գիտեք, հուլիսի 11-ին հեռախոսով խոսել էին Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը։ Նրանք միմյանց շնորհավորել էին Կուրբան Բայրամի և Գալիք Վարդավառի արթիվ։ Ըստ պաշտոնական հաղորդագրության, երկու երկրների ղեկավարները ակնկալիք էին հայտնել, որ հուլիսի 1-ին հատուկ ներկայացուցիչների հանդիպման ժամանակ ձեռք բերված պայմանավորվածությունները շուտ կյանքի կկոչվեն։